Երեք ազգային ժողովի իմ քայլ խմբակցությունը հանդիպում է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, որի արդյունքում հայտարարություն եղավ, թե արտահերթ խորհրդարանական ընտրությունը անցկացնելու մասին վարչապետի առաջարկը դրական արձագանք չի ստացել խորհրդարանական ընդդիմության կողմից և հասարակության լայն շերտերի շրջանում չկա արտահերթ ընտրությունների պահանջ։ Ժողովուրդ օրաթերթը մեր քաղաքացինից հետաքրքրվել է, թե ինչ էր մտածում Նիկոլ Փաշինյանի այդ որոշման մասին և արդյոք առկա է արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալու հանրային պահանջ։ Չէ, ես կողմ եմ, որ ունենան, լինեն ընտրություններ, անպայման։ Իսկ Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարությունը ո՞նց է գնահատում։ Ես որ չունենան, բայց ինչի համար ասեց, որ չունենան։ Ինքը արտահայտ ընտրություններ իրենք էին առաջարկում, ես չեմ լսել, ձեզնից եմ լսում։ Ինչ ասում Նիկոլ Փաշինյանը, ճիշտ է ասում, այո, ես կողմ եմ, որ չլինի արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ես կանխորացած եմ այդ հարցերի մեջ, բայց մի բան գնե, որ Նիկոլ Փաշինյանի ոչ մի խոսքին չեմ հավատում, բացարձակ, ոչ մի խոսքին չեմ հավատում, որտեվ ինքը իր եկած օրվանից է ցույց տվել, որ լրիվ ոտից գլուխ սուտ է, այլ նպատակներով եկել էր, այլ բաներ ասում, հիմա ինչ որ ասում է, ես լուրջ չեմ ընդունում, որտեղ չի կարելի լուրջ ընդունել մի մարդու, որը որ այսքան փորձանք բերեց մեր ազգի գլխին։ Ես ատում եմ Նիկոլ Փաշինյանը, այդքան բան կարամ ասեմ։ Պետք է ընտրություն լինի, անպայման պետք է լինի, հիմա ով կա հաղթի, թող հաղթի, բայց ընտրություն պետք է լինի, անպայման։ Կողմ եմ։ Որ ընտրությունը չլինի։ Այո։ Ինչու՞։ Այտենց լավ է։ Վարչապետ ինչ որոշում է, կողմ ենք, մենք աշխատող մարդիկ ենք, մենք ինչ ենք, քաղաքականություն չենք զբաղում։ Մենք քաղաքականություն չունենք, որ խոսենք դրա մասին։ Իսկ խորհրդանական ընտրությունների մասին գոնե ինչ եք մտածում։ Ոչ մի բան, լավ բան չեմ մտածում։ Չէ, ասում եմ պետք է լինեն ընտրություններ։ Ինքը հանցագործը, տեսեք ինչ իրավիճակ հասցրեց մեր հայրենիքը, այդքանը։ Բայց ես ինչ դիրք որոշում կարամ ունենամ այդ հարցում, իրանք որոշում են կայացրել, ես ինչ դիրք որոշում, ասեմ սրիկա են, հետո։ Քել է հարմար, որովհետև սա ինձ թվում է դա Լևոն Տեր-Պետրոսյանի պրոյեկտն է, այնից ճիշտ բան չի։ Այնպես որ սա ասպետի դիմանանք։ Ընտրությունները որ չի լինելու, չէ, կողմ չեմ, թող լինեն, որովհետև Նավերնը, եթե իշխանությունը պետք է փոփոխվի, նավերնը մենակ ընտրությունների միջոցով։ Ոչ, Նիկոլն էլ մնալու է։ Բոլորի տինադու Նիկոլն է մնալու։ Կուսեմ լինի։ Հանրապես ես կառավարությունը ինչ որ անում է, ոչ մի բան կողմ չեմ։ Դեմեկան Նիկոլը պետք է պարտվի էլի։ Կողմ եմ, որ լինեն, ինձ թվում է։ Ավելի լավ է, որ լինեն։